Մենք տեսանք Պուտին-Փաշինյան հանդիպումը։ Նորմալ մարդիկ կարծում եմ այն որ ասում խայտարակվեցինք աշխարհով մեկ, այդ հայտնի ֆիլմի դրվագներով։ Բայց իշխանությունները նախ Նիկոլ Փաշինյանը վերադարձավ, ասես ֆանտաստիկ արդյունավետ հանդիպում էր Պուտինի հետ։ Ես չգիտեմ այնտեղ ինչներ հանդիպում, այնտեղ վերլուծաբաններից մեկը մի բան ասաց, Փաշինյան-Պուտին հանդիպման միակ տեղը, որտեղ կար կոնսենսուս, դա այն կետն էր, որտեղ Պուտինը առաջարկեց գնալ ուտելու հետո, հաց ուտել։ Ուրիշ համաձայնության տեղ չկա։ Դուք ինչպես եք գնահատում այդ հանդիպումը։ Եթե փորձենք հակիրճ գտնվել, ուրեմն այդ հանդիպման ժամանակ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքերը ուղղված էին ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ հայ ժողովրդին։ Կարճ, այսինքն ինքը ասում էր, որ եթե ժողովուրդը որոշի այնուամենայնիվ ընտրի քաղաքացիական պայմանագրին, իրեն ինչեր է սպասվում։ Հակիրճ, այսինքն խոսքը ոչ թե ուղղված էր Նիկոլ Փաշինյանին, ինձ թվում է իրանց մոտ արդեն Նիկոլ Փաշինյանի հաշվով ամեն ինչ պարզ է, մի բանը 21 անգամից չի որ հասկանան, այսինքն հասկացան թե նրա վարքագիծը, թե նրա իրենց երկու երկրների հարաբերություններում իր ունեցած դերը, եւ այս ամեն ինչը ուղղակի նախընտրական շրջանում ուղղված էր, թե ինչեր է սպասվում Հայաստանին եւ հայ ժողովրդին, եթե անկարծ Նիկոլ Փաշինյանը վերընտրվի։ Հակիրճ ասեմ ներկայիս, այս իմ կարծիքն է։ Ինչով էր արդյունավետ։ Ինչով կարող էր արդյունավետ լինել, որ Փաշինյանը հայտարարել որ արդյունավետ բան էր, հանդիպում էր։ Դե Փաշինյանի հայտարարությունները ասում քննարկման ենթակա չեն, ինքը օրվա մեջ մի քանի անգամ լրիվ հակնդիր բազմաթիվ հայտարարություններ անում, տեղ արդյունավետության բացարձակ խնդիր չկար, իսկ Ռուսաստանի Դաշնության հետ բիզնես կապեր ունեցող մարդիկ, իսկ այդ մարդիկ շատ են, եթե համարենք նաև գյուղատնտեսությամբ զբաղվող մարդկանց, հստակ տեսնում են իրենց վրա այն խնդիրները, որը հարաբերությունների արդյունքում առաջանում է իրենց համար, եւ դրա համար արդյունավետ լինելու ոչ մի այդտեղ խնդիր չկար, իսկ այն ինչ որ ասեց ժողովուրդը պիտի յուրաքանչյուրը պետք է այդ հասկանալով, սկսած բազմիցս դե վերլուծաբանների քաղաքական գործիչների կողմից բազմիցս ներկայացվեց այդ գազի գին, մնացած, այսինքն մենք ինչքանով է մեր տնտեսությունը կախված Ռուսաստանի Դաշնությունից, բոլոր գիտակից մարդիկ բարձ պատկերացնում են, այսինքն մեր տնտեսության հիմնական շարժիչ ուժը, հիմնական կախվածությունը դա Ռուսաստանի Դաշնության տնտեսությունից է կախված, եւ այդ ամեն ինչը ամենակիչը բարդացնել, իսկ լուրջ խնդիրներ առաջացնելով պատկերացնենք մեր տնտեսությունը ինչեր կարա լինի։